Շուտ չի հարմարվել, երեխան այս պահին էլ դեռ հարմարված չի, լրիվությամբ ադապտացված չի միջավայրին։ Խոսքը վերաբերվում է արցախցի նամյատ երեխայի, ով Արցախից բռնի տեղանունից հետո սկսել է հաճախել կրթական հաստատություն։ Հարմարվում է մեծ դժվարությամբ, ծնողի խոսքով գրեթե չի հարմարվում։ Անընդհատ իր ընկերներին ա կարոտում, անընդհատ իր դպրոցն ա կարոտում։ Ճիշտ է, այստեղ դպրոցում շատ լավ են վերաբերվել, թե իր ուսուցչուհին, թե իր դասընկերները, բոլորը շատ լավ վերաբերվում են, բայց ամեն դեպքում երեխան երեխայի ու կարոտում է իր մանկությունը։ Այս դեպքում խնդիրը երեխայի հիշողություններն են ու կարոտը։ Իսկ օրինակ Նորայր Գրիգորյանի երեխայ Գյումրու հանրակրթական դպրոցներից մեկում հենց սկզբից իր տեղը չի գտել, նույնը սակայն չի կարելի ասել նոր դպրոցի մասին։ Ձեզ դպրոցում հարմարվելա, դասատվեկն էլ են շատ լավ մարդիկ են, հարմարվել են, հետո բաց են վերեր, որ մնում էինք 40% էի տանում, դեղ չէր հարմարվում, որ ես իմ մի քիչ խիստ էր բանը, դասատուն չէ հարմարում, չէին հարմարում։ Նոր ուսումնական տարվա ընթացքում ևս մարզի տարբեր դպրոցներ ընդունում են Արցախից աշակերտներ, ոչ միայն առաջին, այլ տարբեր դասարաններում։ Օրինակ Գյումրու թիվ 11 հիմնական դպրոցի տարբեր դասարաններում այս ուսումնական տարում ընդունել են 9 նոր արցախցի աշակերտներ։ Ուրեմն դպրոցում այս պահին ունենք 1186 աշակերտ, Արցախից եկել են 24-25 ուստարում, այսինքն այս ուստարում ընդունել ենք 9 աշակերտ։ Այս տարվա կտրվածքով ունեցել ենք 56 աշակերտ, հիմա մնացել է 33 աշակերտ ու պլյուս այդ 9 աշակերտը։ Շիակի մարզի ենթակայության հանրակրթական դպրոցներում ըստ նախնական տվյալների սովորում են ընդհանուր առմամբ 27470 աշակերտներ, որից 506-ը Արցախից բռնի տեղահանված երեխաներն են։ Իսկ ընդհանուր աշակերտական համակազմը 27470 աշակերտներ մարզային ենթակայության հանրակրթական դպրոցների մասով։ Այստեղ նաև ներառված չեն նախարարության ենթակայության ավագ և միջնակարգ դպրոցներ։ Հանրակրթական դպրոցների մարզի հաջողվում են 506 աշակերտներ, որոնք բնի տեղահանված են Լեռնային Ղարաբաղից։ Սա այս թիվը իսկ պայթյունությամբ վերջնական թիվ է, այս տարվա ընթացքում հնարավոր է նաև շարժ տեղի ունենալ։ Բնակության վայրի փոխելու հանգամանքով պայմանավորած արցախցի աշակերտների թիվը ժամանակ առ ժամանակ փոփոխվում են։ Նախնական այս տվյալները առավել հստակ կներկայացվեն, փոխանցում են Շիրակի մարզպետի աշխատակազմի։ Նայիրուհի Միքայելյան, Աստղիկ Խաչատրյան, Խան Հովանեսյան, այսօր։ Վայոց ձորի մարս այցը Նիկոլ Փաշինյանը սկսել է Ջերմուկի և Հայաստանի այլ քաղաքների փոքր օդանավակայանների գործարկման ավիացիայի զարգացման քննարկումներով։ Ոչ շատ մեծ ծախսերի հետո, եթե կսկսի աշխատել ավելի մեծ մասով, պարզվի էլեկտրական շարժիչով մտածողները պետք է ներդնենք մեր բանի համար, մարզերի համար, ասենք կապանի նկար ստեղծան արված է։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, այն օրը ինձ բան եմ ուղարկել, վիդեո եմ ուղարկել, էլեկտրական բանով շարժիչով ինքնաթիռներ սկսել են արտադրել, արդեն վստահ եմ, որ մի քանի, եթե ոչ հիմա, մի քանի տարուց սկսելու է բանը, սերիական արտադրություն, 10-12 հոգի, 8 թռիչքով, 30 մետր այլան պետք թռնել և վայրիչ կատարել։ Կաշ թռիչքուղիները սարքեն։ Նաև կապանին դրացվել։ Հա, ավարջապես, ուղաթիռնել է շատ բան, որտեղ շատ տուրիստներ կան, որ ուզում են ուղաթիռով գնան Տաթև, հետո կան, ու շատ թանկ է ուղարկել մեզնով։ Այս ընկերության հետ պետք է հիմնված կապ հաստատել, ասել, որ մենք ձեր ապրանքով հետաքրքրված ենք։ Սկզբից իհարկե թանկ կլինի, բայց դե առաջին նմուշ։ Կարո՞ղ նրանց համար գողված դնի, բանը։ Ես մազը զեկությամ ինչ հատեր ունենում, նոր որ ասում է ռազմավարության հետ կապված, որ ԻԿԱՕ-ն հիմա բոլոր ավիացիաներին ասել է, որ 27 թվականին դուք արդեն պետք է պատրաստնեք ես ոլորտը։ Էլեկտրական ավիացիա։ Այո, ես ոլորտը կոչվում է Վիտոր։ Ինչ որ վերտիկալ է, բանի։ Բայց սա վերտիկալ չի, սա հենց այդ ամբողջը, որ ինքը ավելի գնում է նրան, որ էլ թռիչքով պետք չի հենց այիջնելու։ Ավիացիայում ունենք հիմա կարգին քշակում, որի արդյունքում մենք բաժին պետք է ունենանք, որը պետք է կառավարի այսպիսի բաները, կառավարի դրոնները, ընդ որում այս ուղղությունը զարգանալ ոչ միայն մարդկանց տեղափոխման, այլ նաև բեռների բնակավայրերի միջև 2 տոննա բեռների տեղափոխման, որը կարծում են ապագայում բավական
մատչելի է լինում, նաև ավետների բանի ժամանակ, երբ որ ճանապարհներ կամ ուժեր վնասվում են, հեշտությամբ կարելի է ցանկացած բնակավայր որևէ բարենային ապրանք եւ այլն հասցնել։ Ջերմուկում կառուցվում է Եղնիկի արձան տանող 1.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհը։ Ընթացքի մեջ են դիտահրապարակի կառուցման աշխատանքները։ Ծրագրի արժեքն ավելի քան 232 միլիոն դրամ է, որը հատկացրել է կառավարությունը։ Ակնկալվում է, որ դիտահրապարակը կնպաստի համայնքի զբոսաշրջության զարգացմանը։ Շինաշխատանքները կավարտվեն 2025 թվականին։ Արփագետի կիրճի եւ Ջերմուկի խորհրդանիշ Եղնիկի արձան տանող ճանապարհի շրջակա ժայռերը եւս սուբվենցիա ծրագրով լուսավորվել են։ Ծրագրի ընդհանուր արժեքը ավելի քան 34 միլիոն դրամ է, որից 20 միլիոն 690 հազարը հատկացրել է կառավարությունը։ Հին Եղնիկը սա է, պարոն վարչապետ, շատ ավուր վիճակում էր ու չկար ծրագրի մեջ, ես որոշեցի քաղաքին նվեր, 5 մետր էր առաջվա չափը, հիմա 8 մետր է լինելու։ Դե միջով հոկտեմբերի 15-ը կդնենք։ Ինչ նյութի ցալներ։ Էներգի ցալներ, ես առաջ ալյումիներ, էներգիա ստացին, որ ավելի ճիշտ լինի։ Շատ եղեց բան է ու այդ լուսավորությունը միջև ներքև իջնելու է։ Ժայռով։ Այո։ Դպստեղ պոտենցիալը շատ մեծ է։ Հիմա ձմեռային ծավալն է պատրաստվում։ Հա, ճիշտ է, ինքը։ Երբ արելու։ Փետրվարի 1-ից։ Իսկ որտեղ է բուն վայրը։ Բան արդյոք ճոպանուղում էլ է լինելու։ Այդ аэроպորտի դաշտում։ Ճոպանուղին աշխատում են։ Հեսա կաշխատի արդեն, խնդիր չկա բանը հետ։ Ու այս ամպելասրահի մոտ ալնելու բացումը Բաքումն էլ այդ նոր առողջարանի Բաքում եւ Զարգան դրանք։ Մեծ ճանապարհը որ կառուցել են, շատ մարդ ուզում են ներդրումներ անցնել։ Բայց անտարում են ուզում։ Անտարային հողա։ Անտարային հողա, իհարկե։ Ասում են պետք է ներդրումը չկան, բայց ասենք անտարը պետք է դնի, ասենք կանաչ տարածքների, անտարների, ծառերի մեծացման խնդիր։ Բայց այստեղ պետք է սրճարան չի կոչվում։ Փայտի ցիլոն պետք է ռեստորան չլինի, ինչի՞ պետք է հյուրանոց չէ։ Պետք է այդ հնարավորությունը տալ։ Հիմա տուրիստ է եկելա, չէ՞։ Տուրիստ եկելա, տուրիստը ծախսում է։ Ասում ակուրտ է։ Որ 500 դրամ է ծախսի զուքանի վրա, դրանից իր կյանքում իր բան չի, ինչի ասի, արա այս ինչ թանկ տեղ է։ Բայց փոխարենը լրացուցիչ համայնքը մի աշխատավարձ։ Կոպեկով կդնենք, որ մի հոգի չնստի սենց, էլի՞ ասես։ Հա, շատ ավելի լավ բան դրվի։ Կդնենք։ Ջերմուկի Միասնիկյան փողոցի սկզնամասում գտնվող Վազգեն Սարգսյանի անվան զբոսայգում եւ Ազատամարտիկների պուրակում իրականացվել են բարեկարգման աշխատանքներ։ Սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը կազմել է ավելի քան 74 միլիոն դրամ, կառավարությունը հատկացրել է 33 միլիոն 363 հազար դրամը։ Ջերմուկի Շահումյան փողոցից դեպի Ըմպելասրահ տանող ճեմուղին վերանորոգվել, բարեկարգվել է, կառուցվել են տաղավարներ եւ տեղեկատվական կենտրոն։ Ծրագրի ընդհանուր արժեքը 94 միլիոն դրամ է, որը հատկացրել է կառավարությունը։ Շահումյանի, Վարդանյանի, Միասնիկյանի, Մելիք Ադամյանի եւ Չարենցի փողոցների վերականգնման ու բարեկարգման աշխատանքների համար կառավարությունը հատկացրել է ավելի քան 704 միլիոն դրամ։ Ինքը սիրուն է, բայց ես մնում եմ, ես հաստատելի կողմի քիչ էս բանը, դա էլ անհատ կարելի է դարմասնել։ Սրահաստություն չկան։ Մի պայ փոխելով, բայց հավաստան է, մենք ենք տարբեր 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 Այդ ավարտային տարի վերջին այնուշացվածում են ծախսում։ Իսկ այս նոր ենք էս տեսքի, նախորդ անգամ որ եկել եմ, սա չի։ Շատ հարց է։ Այստեղ չեն։ Չէ, ես այդ այն հին տեսքով ես բարձացել եմ, այդ ստեղել եմ գնացել տակ ջուրել եմ, ասե։ Նախորդ անգամ որ եկել չի։ Հիմա մեր ծրագիրը
հիմա նայցինք մի հատ ճանապարհ դեպի վեր, մի հատ էլ էս այգին, հա, ծառեր լուսավորությունը, հա, որ ինչ է պատահել, ես էլ եմ, ես էլ եմ, ու այս ամբողջ մայթը ունեն կոմունալ մեքենա, ինչով են պատրաստել։ Ես բոլոր հնարավոր տեղերին տենց առաջարկներին համաձայն։ Մենք պատրաստ ենք, իրական ուղղակի պետքա փոխել։ Մենք հեծանվի տերս դինել իրա։ Միչի։ Օբեստուս նորմալ է վեց, միշտ։ Այսինքն հաճախ ասում եմ, դա բայց իսկ բանի համար 20-ի համար 20 միլիոն է բայց աճ կա կա Գրանցվել է 72 պատգամավոր, որում ունեն երիտասարդական խորհրդարանը մեկնարկեց Անդրանիկ նիստի աշխատանքը Երիտասարդական խորհրդարանի կազմում ընդգրկվել են ազգային ժողովի ամառային դպրոցի նախորդ տարիների շրջանավարտներ։ Նախքան լիագումար նիստի մեկնարկը ձևավորվել է 3 գիտության, կրթության, մշակույթի սփյուռքի, երիտասարդության եւ սպորտի, տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության եւ շրջակա միջավայրի պահպանության ու տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովներ։ Երիտասարդները մասնակցել են նիստի մոդելավորմանը, ցանոթացել հանձնաժողովների գործառույթներին, հանձնաժողովում քննարկված եւ դրական եզրակացություն ստացած 3 նախագծերն արդեն լիագումար նիստի օրակարգում են։ Ներկայացում են բարձրագույն ուսումնական հաստատություններում ուսանողական վճարների մարման հետ վճարային ամսական համակարգ, որը նման է արտասահմանում գործող համակարգին։ Ստեղծվում է պետական ֆոնդ, որը կկառավարվի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության միջոցով եւ կվերահսկվի կենտրոնական բանկի եւ ֆինանսների նախարարության համատեղ ջանքերով։ Օրենքի նախագիծը իրենից ներկայացնում է Հայաստանի Հանրապետության լեզվի մասին օրենքում 1993 թվականի մարտի 30-ին Հայաստանի օրենքի 52-րդ օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետում իրականացնել լրացումների եւ փոփոխություններ։ Մասնավորապես լրացումը հետեւյալն է. Հոդված 1-ը խմբագրել եւ գրել այսպես. Լեզվի կոմիտեն նպաստում է Հայաստանի Հանրապետությունից դուրս բնակվող հայերի շրջանում հայոց լեզվի պահպանմանը, տարածմանը եւ զարգացմանը, այդ թվում ոչ հայախոսների համար լեզվական ուսուցման ծրագրերի հստակ մշակմանը։ Սևանալիջի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին օրենքի փոփոխությունը վերաբերվում է ավազան թափվող կենցաղային կեղտաջրերի անարգել հոսքի արգելմանը։ Նախաձեռնության նպատակն է բարելավել Սևանալիջի էկոհամակարգը, ինչպես նաև նվազեցնել ավազանում աղտոտվածության մակարդակը։ Հիմնական զեկուցողներն ինչպես հարկն է պատասխանում են նաև հարցերի։ Քվեարկության արդյունքում ներկայացված 3 նախագծերից երիտասարդական խորհրդարանի անդամները հավանության են արժանացնում միայն 1-ը։ Բարձրագույն ուսումնական հաստատություններում հավասար կրթության հնարավորությանը վերաբերող նախագիծը, որն արդեն կներկայացվի ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում։ Մենք այս տարի նախաձեռնեցինք, որ արդեն այն շրջանավարտները 22 և 23 թվականների տեսնենք ինչպես են իրանք յուրացրել անթարապես եւ այն գիտելիքը, որ իրանք ստացել են երկու շաբաթվա ընթացքում, արդյոք կարողանում են իրարել պրակտիկա։ Եվ այստեղ մտահոգությունը այնպեսին էր, որպեսզի երեխաները գային եւ երիտասարդական խորհրդարանի պես նմանակում անեին։ Նմանատիպ ծրագրերը ես գտնում եմ, որ նոր հնարավորություններ են յուրաքանչյուր երիտասարդի համար, որ կարող է եւ կրթվել եւ իր էներգիան ավելի լավ իրականացնել ճիշտ ոլորտում։ Անդրանիկ նիստ վարելը իրականում բավականին պատասխանատու էր, ինչքան էլ դու ուզում ես այս ծրագրերում փորձ ունեցիր, բայց ազգային ժողովի նիստերի դահլիճում, նիստերի նախագահի աթոռին եւ նախագահությունը իրականացնելը, այն էլ այդքան երիտասարդների հետ մոտ 90 հոգի, դա սկզբում լարվածություն առաջացրեց, բայց հետո փորձը իրենը ցույց տվեց եւ բավականին լավ հուսամ, որ բոլ դա արդեն մնացածը կասեմ, բավականին լավ կարողացանք իրականացնել նախագահությունը։ Երիտասարդներն ըստ իրենց նախասիրությունների ընտրել են այն հանձնաժողովները, որի անդամ ցանկացել են լինել։ 3 հանձնաժողովներում ինչպես որ մեր իրական ազգային ժողովի 12 անդամ, մոտավորապես 12 անդամ, երեխաներին ներկայացվեց քարտուղացան կողմից, հա, ներկայացվեց թե ինչ գործառույթ են իրականացում այդ հանձնաժողովները, աշխատակարգը։ Երեխաները ընտրեցին նախագահ, տեղակալ, զեկուցող, քվեարկեցին, քննարկեցին տարբեր թեմաների շրջանակներ եւ ընտրեցին այն թեման, որը որ արդի էր։ Թիմի շնորհիվ ընտրվեցի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ,
ու հասկացա, որ իրականում ահռելի բարդ աշխատանք է կատարում հասարակական հարցերի մշտական հանձնաժողովը։ Իրականում ազգաբնակչությունը տեսնում է արդեն միանգամից վերջնարդյունքը, սակայն դրանից առաջ մեծ ծավալուն և տաժանակի աշխատանքներ են կատարում թե պատգամավորները, թե աշխատակազմը ազգային ժողովի։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի խթանելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արձագանքման կարողությունները, արդյունավետությունը, թափանցիկությունն ու ներառականությունը, ծրագիրը ֆինանսավորվում է Նորվեգիայի արտաքին գործերի նախարարության, Շվեդիայի կառավարության և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից։ Այս ծրագիրը մեր գործընկերներից ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ իրականացվող հերթական հաջողության պատմությունն է, և այս կապակցությամբ նաև մենք շատ շնորհակալ ենք մեր գործընկերներին իրենց անընդմեջ աջակցության համար։ Ծրագիրը այս տարի ստացավ արդեն իր երկրորդ շրջափուլի մեկնարկը, և առաջիկա 3 տարիների ընթացքում մենք իրականացնելու ենք վստահաբար բազմաթիվ հաջող ծրագրեր։ Երիտասարդական խորհրդարան ծրագիրը օրենսդիր մարմնի գործունեությունը երիտասարդներին ներգրավելու կարևոր հարթակ է, որը միտված է բարձրացնելու նրանց իրազեկվածության մակարդակը։ Ինչ կարիքներ ունեն Գեարքունիքի մարզի համայնքներում հաստատված արցախցի ընտանիքները։ Կլոր սեղան քննարկման այս հարցի պատասխանն են փնտրում մարզի պետական և տեղական կառավարման մարմինների և քաղհասարակության ներկայացուցիչները։ Նրանք հենց արցախցիներից են լսում արկախնդիրների մասին ու փորձում դրանց հաղթահարման ուղիները համատեղ նախանշել։ Խնդիրները հատկապես վերաբերվում են առաջի հերթին զբաղվածությանը, որ բացակայում են աշխատատեղերը կամ աշխատատեղեր կան, սակայն աշխատանքի առաջարկները չեն ընդունվում, անձանց կողմից կրկին վարձատրության ցածր լինելու առումով սա շատ համատարած խնդիր է, որ հանդիպել ենք, և քաղաքացիության կարգավիճակի խնդիրն է, փաստաթղթերի և այլնի խնդիրն է, որը զրկում է մարդկանց տարբեր արտոնություններից օգտվելու։ Հիմնականում խնդիրները նույնն են, այո, ուղղակի կան համայնքներ, որ ավելի շատ են հյուրընկալել, ավելի շատ արցախցիներ են բնակվում, բնականաբար խնդիրները ավելի շատ են։ Ձգտում ավելի լավ ապագայի համայնքների և քաղաքացիական հասարակության դիմակայունություն Հայաստանում ծրագրի այս բաղադրիչով նախատեսվում է շահագրգիր կողմերից ստանալ առաջարկներ ուղղված արցախցի ընտանիքների սոցիալական վիճակի բարելավմանն ու կայունացմանը։ Իրականում ծրագիրը համատեղ իրականացվող ծրագիր է լինելու, և Հայաստանի 6 մարզերում նման նախաձեռնություն ենք իրականացնելու և տրամադրելու ենք ֆինանսական աջակցություն այդ ծրագրերի կյանքի կոչման համար։ Արդյունքում միգուցե լուծվեն ինքնազբաղվածության հարցը, նաև օրենսդրական շատ կարգավորումների կարիք կա, նման առաջարկներ հնչեց։ Ծրագրով փորձ է արվելու հաղթահարել ոչ միայն արցախցիների, այլև նրանց հյուրընկալած համայնքներում առկա խնդիրները։ Համայնքների դիմակայունության ու գործակցության ուղղված ծրագիրը Հայաստանում իրականացնում է NEF Belgian Strive ծրագրով, Եվրամիության համաֆինանսավորմամբ և տարբեր մարզերի 4 կազմակերպության հետ գործակցությամբ։ Խոստով ոդքով ձիո պրոֆեսիոնալ վարորդ ուղեկցող ունենալու դեպքում ամենագնացներով էին բարձրանում Սյունիքի Զարթ լեռան գագաթը նվաճել ցանկացողները։ Կապանի համայնքապետարանը սկսել և 1 ամսվա ընթացքում ավարտին է հասցրել առաջին հայացքից անհավանական թվացող նախագիծ՝ բոլոր տեսակի մեքենաների համար անցանելի խոստով տանող ճանապարհ։ Շիշկերտ գյուղից մինչև Նժդեհի հայտնի Կիսանդրու մոտ հիմա արդեն հնարավոր է հասնել ամենաշատը 40 րոպեում։ Գնացել ենք մեր պատմական հուշարձան տեսնելու, մեր Կապան քաղաքը հեռվից նայելու, ամեն ինչ լավ էր, հաճելի էր, հանգստացանք դե, թորներս են դե, ուրախացան, տեսան ամեն ինչ, շատ էին ցանկանում նման բաներ տեսնեին, մենք էլ իրանց ցանկությունները կատարեցինք։ Այս տարի ճամփեն շատ ընտիր է։ Գնացել ենք, բայց 70-ական թվականներ, մինչև հիմա չէի գնացել։ Բայց այսօր գնացինք այս մեքենայով, առաջներում հնարավոր չէր։ Զբոսավարների հավաստիացմամբ խուստուփի նկատմամբ հետաքրքրությունն աճում է օրորի։ Մոտ 13 կիլոմետր ճանապարհը միակը չէ, որ ընդգրկվել էր այս նախաձեռնությունում։ Շիշկերտ բերող, Գյուղամիջյան, նաև հեռավոր դաշտեր ու խոթարքներ տանող ճանապարհներն են նորոգվում, թույլ տալով ամբողջությամբ օգտագործել գյուղատնտեսական հնարավորությունները։ Ցանկացած մեքենայով բարձրանում են, խուստուփ են բարձրանում, մենք էլ նույն ձև մոտիկանում ենք մեր արոտավայրերի, մեր խոտի հնձմանը տարածքին, սա շատ հեշտացել է, շատ հեշտացել է։ Նեմ արդեն հոսկա, պետք էլի ժողովրդը գան
սկսեն էլ նույնս նույն ձևով աշխատանքի մեջ մտնեն, բարգավաճ վիգյուղը շատանան այդա պետք։ Այս ճանապարհը չի եղել, հա՞, ցնորենք։ Եղել է, բայց շատ ամիղտար վիճակ է եղել, շատ, շատ։ Դրամա ժողովուրդը շատ գնում են, չէին գալիս, ձանձրանում են, ալարում են, այս ամենագնաց մեքենաները պետ բոլորին, բայց բոլորին չունեին։ Հիմա արդեն ցանկացած մեքենա գալիս է, գալիս է շատ շատ, հոսքեր էլ որովա մեջ 30, 40, 50 մեքենա է գալիս օրվա մեջ։ Կապանի համայնքապետարանում ընդգծում են, նախաձեռնության հիմնական նպատակը գյուղական բնակավայրերում ապրող մարդկանց հոգսը թեթևացնելն է, իսկ զբոսաշրջային ուղի դարձած խուստուպ տանող ճանապարհն ամբողջ երկայնքով մաքուր պահելու համար մեխանիզմներ են մշակվում։ Կարևոր այն է, որ գյուղացիները արդեն զգացել են դրական ազդեցությունը, մարդիկ առանց մեքենաների վնասման հասնում են իրենց խոթարքները, հետ են վերադառնում մեքենաներ բարձած առանց խնդիրների, օգտագործում են, սկսել են արդեն օգտագործել տասնամյակներ շարունակ չօգտագործող վարելահողերը, մեղվապահներն են բավականին ոգևորված, որովհետև գոտիավորման ժամանակ, մեղուների տեղափոխման ժամանակ բավականին լուրջ խնդիրներ են ծագում։ Խուստուպ տանող ճանապարհը պատրաստ է, բայց ծրագիրն այսքանով չի ավարտվում։ Շիշկերտի գյուղատնտեսական նշանակության ճանապարհների բարեկարգումն ավարտելուց հետո նախատեսվում է անցանելի դարձնել մյուս գյուղական բնակավայրերի դաշտեր ու խոթարքներ տանող ուղիները, հավաստիացնում են Կապանի համայնքապետարանից։ Դմիտրո Կուլեբան, որը 2020 թվականից զբաղեցրել է Ուկրաինայի արտգործնախարարի պաշտոնը, հրաժարականի դիմում է ներկայացրել։ Գերագույն Ռադայի խոսնակ Ռուսլան Ստեփանչուկը տեղեկացրել է, որ դիմումը կքննարկվի առաջիկա լիագումար նիստերից մեկում։ Կուլեբան դեռ չի մեկնաբանել իր հրաժարականը։ Երեք հրաժարականի դիմում են ներկայացրել նաև Ուկրաինայի արդարադատության, ռազմավարական արդյունաբերության, շրջակա միջավայրի և բնական պաշարների նախարարները, եվրոպական և եվրատլանտյան ինտեգրման հարցերով փոխվարչապետը, Ուկրաինայի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքների վերաինտեգրման հարցերով փոխվարչապետը եւ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի տեղակալը։ Ուկրաինական լրատվամիջոցները հայտնում են, որ պետական համակարգում նոր վերադասավորումներ են ակնկալվում։ Վոլոդիմիր Զելենսկին ավելի վաղ հայտարարել է, որ պետական կառույցները պետք է ուժեղացվեն, որ Ուկրաինան հասնի բոլոր նպատակներին։ Այդ պատճառով էլ նախարարների կաբինետում եւ նախագահի աշխատակազմում կադրային մի շարք փոփոխություններ են նախատեսվում։ Զելենսկու խոսքով աշունը չափազանց կարևոր է լինելու Ուկրաինայի համար։ Ռուսական ուժերը գիշերը հրթիռային հարված են հասցրել Լվովին։ Ուկրաինական կողմի տվյալով զոհվել է առնվազն 7 քաղաքացի, 30-ից ավելի մարդ տուժել է։ Վնասվել են բնակելի շենքեր, դպրոցներ։ Թիրախում է եղել նաև Կրիվոյ Ռոգը, որտեղ ևս կան տուժածներ։ Երեկ էլ Պոլտավային բալիստիկ հրթիռներով հարվածի հետևանքով զոհերի թիվը հատել է 50-ը, վիրավորների թիվը հասնում է 300-ի։ Լարվածությունը պահպանվում է նաև ռուս-ուկրաինական սահմանին։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ուժերը ցանկանում են անժամկետ հասկողություն պահպանել Կուրսկի մարզի գրավված տարածքների նկատմամբ, որպես հակամարտության դադարեցման և հաղթանակի ծրագրի մաս։ Նա միևնույն ժամանակ հավատացրել է, որ Կիևը չի պատրաստվում ամբողջությամբ գրավել Ռուսաստանի Կուրսկի մարզը։ Ռուսաստանի ԱԳՆ-ն մեկնաբանել է Ադրբեջանում անցած խորհրդարանական ընտրությունը, որի արդյունքներով հերթական անգամ հաղթել է իշխող նոր Ադրբեջան կուսակցությունը։ Գերատեսչությունից հիշեցրել են, որ ընտրությունը հետևել են նաև դիտորդներ Ռուսաստանից։ ԱՊՀ և ՇՀԿ դիտորդական առաքելությունների գնահատմամբ ընտրությունն անցել է թափանցիկ, վստահելի և ժողովրդավարական մթնոլորտում, ազգային օրենսդրության պահանջներին համապատասխան։ Չնայած դրան, արևմուտքը հերթական անգամ կանխակալ և սուբյեկտիվ գնահատականներ է տվել, ասված է ՌԴ ԱԳՆ հաղորդագրության մեջ։ Ինչությունը շնորհավորել է ադրբեջանական կողմին, նշել, թե խորհրդարանական ընտրության արդյունքները վկայում են ադրբեջանի ղեկավարության վարած քաղաքական կուրսին և սոցիալ-տնտեսական բարեփոխումներին ժողովրդական լայնաջակցության մասին։ Երեկ Եվրամիության արտաքին հարաբերությունների խոսնակ Պետեր Ստանոն հաղորդագրություն էր տարածել, մտահոգություն հայտնելով, որ ադրբեջանում ընտրությունը տեղի է ունեցել քաղաքական և իրավական սահմանափակումների միջավայրում, բացառելով բազմակարծությունը և իրական մրցակցությունը։ Նկատվել են լուրջ խախտումներ, հատկապես ձայների հաշվարկի ժամանակ։ ԵՀԿ ԺՀՄԻԿ դիտորդական առաքելությունը նշել է, որ ընտրությունները տեղի են ունեցել այլախոհության շարունակական ճնշումների ֆոնին, ասված է Ստանոյի հաղորդագրության մեջ։
Բուխարեստում տեղի է ունեցել կանաչ էներգիայի միջանցք նախագծին մասնակցող երկրների նախարարների հանդիպումը։ Դրա շրջանակում Վրաստանի, Ադրբեջանի, Ռումինիայի և Հունգարիայի էներգետիկ ընկերությունները, որոնք զբաղվում են իրենց երկրներում էներգիայի մատակարարմամբ, համատեղ ընկերություն հիմնելու մասին համաձայնագիր են ստորագրել։ Այն Սև ծովի հատակով էլեկտրական մալուխի անցկացման նախագծի մաս է, որով Եվրոպա էլեկտրաէներգիա է արտահանվելու։ Չորս երկրի կառավարությունները դեռ 2022-ի դեկտեմբերի 17-ին Բուխարեստում համաձայնագիր են կնքել կանաչ էներգիայի մատակարարման և զարգացման ոլորտում ռազմավարական գործընկերության մասին։ Միացյալ Նահանգները պատրաստ է աշխատել Ադրբեջանի և Հայաստանի հետ ցանկացած ձևաչափով, որին կհամաձայնվեն կողմերը և որտեղ վերջիններս կարող են առաջընթաց գրանցել։ Նման արձագանք է ներկայացրել ԱՄՆ պետքարտուղարությունը ի պատասխան վերջերս Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցման, թե ինչ դիրքորոշում ունի Վաշինգտոնը ԵՀԿ Միսկի խմբի ձևաչափի ապագայի վերաբերյալ։ Ամերիկյան արտաքին քաղաքական գերատեսչությունը ընդգծել է։ Միացյալ Նահանգների կառավարություն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի ջանքերին հասնելու կայուն և արժանապատիվ խաղաղության համաձայնագրին։ Պատրաստ են աշխատել երկու կողմի հետ ցանկացած ձևաչափով, որի շուրջ կողմերը կարող են գալ համաձայնության և որտեղ կարող են գրանցել առաջընթաց։ Հիշեցնենք, դեռ հունիսին ադրբեջանական մամուլը փոխանցել էր նախագահ Իլհամ Ալիևի խոսքերը, թե հայկական կողմին առաջարկել ենք, որ Ադրբեջանն ու Հայաստանը համատեղ դիմեն ԵԱԿ-ին Մինսկի խմբի գործունեությունը դադարեցնելու նպատակով։ Նախկինում բազմիցս Ադրբեջանը քննադատել է Մինսկի խմբին, այն անվանելով անարդյունավետ, իսկ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո սկսեց պնդել, թե ձևաչափը պետք է չեղարկել։ Գործող նախագահ Մալտայի Հանրապետության արտգործնախարար Իեն Բորջի հետ հանդիպմանը Ալիևն հայտարարել է. Հայ-ադրբեջանական հակամարտությունն արդեն պատմության գիրկն է անցել, այն գոյություն չունի, ուստի ժամանակն է վերացնել ԵԱԿ Մինսկի խումբն ու դրա հետ կապված ինստիտուտները։ Օրերս Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը լրատվամիջոցների հետ հանդիպմանն անդրադարձավ Մինսկի խմբի լուծարման հարցին, չբացառելով նման զարգացումը, սակայն միայն այն դեպքում, եթե Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատված խաղաղություն լինի։ Միաժամանակ Փաշինյանը վստահ չէր, թե որքանով է արդյունավետ և ճիշտ այդ թեման քննարկման առարկա դարձնել այս պահին։ Ընդհանրապես խաղաղության համատեքստում մենք կարծում ենք, որ դա հնարավորություն է, որը, այսինքն դա հնարավոր է նման որոշում կայացնել, և խաղաղությունը, երբ որ կայացած փաստ է, այդ ձևաչափի գոյությունը կարծում եմ իրոք կարող է հարցեր առաջացնել։ Խնդիրը այստեղ ժամկետի մասին է, որովհետև իմ տրամաբանությամբ ընդհանրապես որևէ գործում պետք չի կարգը ջիուց առաջ դնել, և հարց է, թե արդյոք արդյունավետ է և ճիշտ ճանապար է այդ թեման դարձնել քննարկման առարկա հիմա։ ԵԱԿ Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ դեսպան Ջեյմս Ուորլիկը Ամերիկայի ձայնի հետ զրույցում կարծիք հայտնեց, որ ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափն այսօր ժամանակավրեպ է։ Իմ անձնական կարծիքն այն է, որ ԵԱԿ Մինսկի խմբի գործընթացն այլևս արդիական չէ, չեմ տեսնում հնարավորություն, որ ԱՄՆ և Ռուսաստանը արդյունավետ աշխատեն որևէ ձևաչափով։ Ուորլիկը սակայն չի գտնում, թե կարիք կա պաշտոնապես կազմալուծել ձևաչափը։ Չեմ կարծում, որ պետք է պաշտոնապես վերացնել Մինսկի խումբը, այն շարունակում է գոյություն ունենալ, և ով գիտի, գուցե կարող է պահ լինել, երբ օգտակար կլինի վերակենդանացնել Մինսկի խումբը և ինչ-որ համանախագահության գործընթաց սկսել։ Չեմ բացառում դա։ Նրա կարծիքով այսօր ԵԱԿ-ն, Եվրամիությունը, ՄԱԿ-ը և մի շարք երկրներ կարող են միջնորդի դեր ստանձնել Երևանի և Բաքվի միջև, սակայն կողմերն իրենք պետք է համաձայնության գան միջնորդական ձևաչափի հարցում։ Երրորդ կողմերը կարող են միջնորդական դեր ունենալ, բայց կարևորն այն է, որ Ադրբեջանն ու Հայաստանը համաձայնության գան միջնորդների ձևաչափի հարցում և ցանկանան, որ այդ միջնորդությունը տեղի ունենա։ Իր հերթին Նորթ Դակոտա համալսարանի քաղաքագիտության պրոֆեսոր Թոմաս Ամբրոսիոն Ամերիկայի ձայնի հետ զրույցում նկատեց, այսօր ԵԱԿ-ն ինքնին չափազանց թուլացած է Ռուսաստանի և Արևմուտքի միջև խորը տարաձայնությունների պատճառով։ Ներկայում հաշվի առնելով Ռուսաստանի և Արևմուտքի միջև առկա լուրջ տարաձայնությունները, ԵԱԿ-ն մեծ հաշվով չեմ ուզում ասել արդիական չէ, բայց իրականում չի գործում այնպես, ինչպես պետք է գործեր։ Այդուհանդերձ պրոֆեսորը վստահ է, որ ԵԱԿ-ն որպես կառույց կշարունակի գոյություն ունենալ և գործել, սակայն հաշվի առնելով նոր իրականությունները, կլինի թույլ և չի ունենա իրական հնարավորություն ապահովել անվտանգություն և համագործակցություն եվրոպական մայրցամաքում։
Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի քրեականետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ դիմավորելու համար ժամանման սրահ եկող մի քաղաքացի ապոյնի պահում է թմրամիջոց։ Սեպտեմբերի 2-ին ժամը 21:30-ի սահմաններում ոստիկանները քաղաքացում նկատել են ժամանման սրահի վերելակների մոտ թմրամիջոց ապոյնի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու տեղափոխել գծային բաժին։ Անձնական խուզարկության վաղարշապատ քաղաքի բնակիչ 32-ամյա երիտասարդի մոտ հայտնաբերվել են կաթուցիչ, տեղնականաչավուն և սպիտակ փոշենման զանգվածներ։ Նա հայտնել է, որ մարիխուանան ու կոկայինն իրեն են անձնական օգտագործման համար։ Երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Զվարթնոց օդանավակայանի քնջական բաժին։ Նախաքննության փանգամանքները պարզվում են։ Օգոստոսի 28-ին ժամը 21:40-ին Աբովյան քաղաքի Զորավար Անդրանիկի փողոցում ծառայող պարեկները նկատել են, որ մի քաղաքացի իրենց տեսնելով դիմել է փախուստի։ Կարճ հետապնդումից հետո քաղաքացին կանգնել է։ Գողություն կատարելու կասկածանքով նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության կոտայքի բաժին։ Նոր Երզնկա գյուղի 27-ամյա բնակիչը խոստովանել է, որ գողության նպատակով Զորավար Անդրանիկի փողոցում կայանված ՎԱԶ 2107 մակնիշի մեքենայից պոկել է աջ կողային հայելին, որը սակայն պարեկներին նկատելու հետո գցել է դեպքի վայրում։ Կոտայքի ոստիկանների հետագա միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նույն երիտասարդը նույն փողոցում ու գրեթե նույն ժամին կատարել է գողության ևս մեկ փորձ։ Ամբարձիչով նա բարձրացել է կայանված մի Մերսեդես և փորձել հանել փոխանցման տուփի ցուցիչը։ Այս դեպքում էլ, սակայն, հանցագործությունն ավարտին չի հասցրել իր կամքից անկախ հանգամանքներում։ Կազմված փաստաթղթերն ու երիտասարդը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին։